թող Տերը օրհնի Հիսուս Քրիստոսով։ Ընդհանրապես, երբ որ Սատանան մարդու վրա հարձակվում է, նրան սկսում է տխրացնել, այնքան քարեր է գցում, որ այդ տվյալ մարդը էլ չի կարողանում անգամ Աստվածաշունչ կարդալ, մենք գիտենք ինչ մնաց որ աղոտ քանի, բայց մի ուզում ենք նորից զգուշացնել, որ նման հիասթափացնող մտքեր, որ մեզ բերվում է, քույրեր, եղբայրներ, իմացեք, որ Սատանայից է, մեկ ընդունի դրան, փառք Հիսուսին, մեկ ընդունի, եւ այդ Սատանան է, որ մարդկանց դրդում է, տանում է ընդուբ մինչև ինքնասպանության, որ դու էլ ոչ մի բանի պիտանի չես, ուզում ես դու քեզ, ուզում ես ես ամենից պրծնես, ամենահեշտ տարբերակն է, ինքդ քեզ սպանի եւ վերջ, բարեկամներ, եւ Սատանան տանում է նման ծայրահեղությունների, բայց մենք Աստված ունենք, փառք Հիսուսին, նորից ենք կրկնեմ, որ Աստված մխիթարող Աստված, այդ մտքերին տեղ տվեք, Աստված կյանք տվող Աստված է, փառք Հիսուս Քրիստոսին, այո, Աստված այսօր հավաքել է մեզ, որպեսզի մեզ ինչ անի, զորություն տա, չի եկե մեզ, կգիտեք, եթե Աստծուն մտքը լիներ մեզ կործանելու, նա ոչ մեկի չի ամաչում ու չի վախենում, փառք Հիսուսին, Իրան է տրված իշխանությունը, Իրանն է բոլոր ձեռի գործը, եւ ինքը ամեն տարբերակների մեջ արդար է, բարեկամներ, ոչ մեկը չի էլ կարող Իրան մեղադրի, որտեւ ինքն է ստեղծել մեզ, ինքը եղել է կա ու կլինի, եւ ինքը ստեղծեց երկինք, երկիրծով, ինչ որ կա նրա մեջ, եւ ոչ մեկից խորհուրդ կարծում եմ չի վերկալել, փառք Հիսուսին, այսպիսի Աստված ունենք, թող փառավորվի Տիրոջ անունը, ուրեմն ուզում եմ կարդալ Եբրայեցի թղթերից մի համար, ծանոթ համար, 12, Եբրայեցի 12-րդ գլուխ, երևի 4-ից կարդանք, ծանոթ համար, 12-4, եւ ասում է, որ տակավին մինչև արյուն թափելու չափ պատերազմելով հակառակ չեք կացած մեղքին, եւ շարունակում է, որ մոռացաք այն մխիթարությունը, որ ձեզ հետ ինչպես որդիների հետ խոսում է, տակավին մինչև արյուն թափելու չափ մեղքին, ասում է, դուք դեմ չկեցաք, իդեք սրան, բարեկամներ, հասկանալ է պետք, առաջինը մենք պետք է հասկանանք, թե ինչ է ուզում ես խոսքը մեզ ասի, եւ երկրորդը հասկանանք, որ ինչ է նշանակում իրապես պատերազմել, երբ որ մենք փորձում ենք մարդկանց Աստծո խոսքը բացատրել, ովքեր չեն ուզում այդ Աստծո խոսքը անել, իրանք ասում են, որ դա օրենք է, մեզ մի տանի օրենքի տակ, հիմա եթե հիմա ավետարանը եղբայրը առաքյալ ասում է, որ պետքա պատերազմես, դա մեզ չի տանեմ հրեության մեջ, ոչ չի թվարկում օրենքը էս մի անի, չէ էն մի անի, շաբաթ գիրագի մասին, այդ ձև բաների մեջ չի խոսում դա, ասում է, որ դու պիտի ինչ անես, պիտի պատերազմես, ճիշտ է, ես հաղթել եմ, այդ հաղթությունը քեզ եմ տվել, դու ձերի փրկվել ես, երբ որ Տերը գա, դու այս գիշեր կգնաս իր մոտ, բայց մինչև գնալը դու պատերազմ ունես, որ պիտի անես, հիմա շատ շատերը սենց ենք անում, որ վերջ մինչև արյուն թափելու չափ, արյուն թափելու չափ վերջը, ատքամնա մերը, եւ չենք հասկանում ինչ է նշանակը, շատ կարևոր է, քույրեր, եղբայրներ, երբ որ մենք չհասկանանք, մեր պատերազմը կիսատ կմնա ու կպարտվենք, հիմա ասենք պատերազմ է գնում, կրվում են իրար հետ, սպանում են, գիտեք, հոգևոր պատերազմն էլ պակաս պատերազմ չէ, ավելի սարսափելի է, եթե մեր աշկերը այսօր Աստված բացի տեսնենք ինչքան դիվական դևեր կան մեր դեմը կայնած, որ փորձում են մեզ Հիսուս Քրիստոսից գցել, քույրեր, եղբայրներ, պարզապես դա սարսափելի է, այսօր Աստված մեզ ողորմա, որ այդ պահերը մենք չտեսնենք, երբ որ կարդում ենք ուրեմն Դավիթի խոսքերը, Սաղմոս 18:34, այսպես է գրված, շնորհակալ եմ Աստծուս, որ իմ ձեռքերը վարժեցնում է պատերազմի,
Դա եկավ նոր կտակարան քուրեր եղբայրներ, որ մենք հասկանանք, Պողոս Առաքյալ ասում է, ես իմ պատերազմս պատերազմեցի, ասաց թե չասաց, իմ ընթացքս կատարեցի առաքյալ մարդ լինելով, իր ամբողջ կյանքը պատերազմը մեր սրադեմ, ես ինչ պատերազմ է, եթե ես ձրի փրկված եմ Հիսուս Քրիստոսով, եթե շնորհով ազատագրված եմ, իմ մեղքերս ներվելա, ինչ աղել որ տերջա, միատ պսակա, տու պրստեմ էլի, էլ ինչի ես ինչ չարչարը, մեղ չեմ ես, էլ ինչ պատերազ, բան չի եկար խաչվեցիր։ Իդեք, եվ որ կարդում ենք առակաս թուղթը, առակաս թղթի ուրեմ են 14-4-ը հետևյալն է գրած, որ արճար չլինելիս մսուրը գոմ ասմա մաքուր կլինի, արճար չլինելիս, բայց ասմա եզի արդյունքը ասմա այդ եզի ուժովն ես դու վաստակը, այսկեն մի անգամից մեկնաբանենք, որ գոմը կա, մարդը չի ուզեմ չարչարվի, մտնում ես գոմ հավեսըդ գալիս, ոնց որ կվարտիրա, կեղ չկա, աղբ չկա, ասենք, մսուրը մաքուր, մաքուր, բայց այդ մարդը ասենք աղքատ ասենք, ոչ բան չի պահամ, բայց ինքը ասում է, որ ախրեմ այդ արճարի մսուրը, այդ որ կա, այդ եզը, այդ արճարը կա, ոչինչ թող կեղտոտվի, դրանով ես դու ապրեմ, ջանքարա, պատերազմի, ծուլ-ծուլ մի պտտվի, ասպաս տվելա, որ դու աշխատես, որ արդյունքը վայելես, թե չէ ինչ ա եղել, որ հիմա մարդիկ կան քուրեր եղբայրներ, ասեմ ու շարունակենք, ուրեմն չեն սիրեմ աշխատել, ասենք չեն սիրեմ քռնել, դե հիմա մարդ ա, չի ուզեմ, թեզ մի հատ ծանոթել մենք ունենք, չնայած շատ ծանոթներ ունենք, ու ամբողջ կյանքը աշխատում ա չաշխատի, ու ես ձև մարդ ասենք, որ տեսնում ես, ասում ես Երանի քո տիրոջը, Երանի քո կնոջը, Երանի քո, եսի մեզ ինչ, տեսնում ես շատ ընտիր հագնված, սպիտակ կաստում շալվարով, եսպես գեղեցիկ, հերվիս տենում ես կներեքը, ասպես ես Քրթ Գրիգորյաննա ով այբար, ես ով ասեց, բայց մատը մատին չի տալ ես մարդը, թե ոնց աստասվեմ, ումից այս, որտեղ այս փողերը, չես հասկանեմ, քուրեր եղբայրներ, ինչ ա, բայց պատերազմող մարդը, պատերազմող մարդու ձեռքերը, երբ որ տեսնում ես աշխատող, տեսնում ես, որ ես մարդը աշխատող մարդը, քրտինք թափող մարդը այս մարդը, այս սա կյանքից շատ բանա հասկանում, էնա ինչ պետի հասկանա իր կյանքից, ուտի, խմի, քեֆանի, հիմա քուրեր եղբայրներ, ինչ ա նշանակա հիմա այս պատերազմը, որ մենք չենք ուզում պատերազմենք, ինչ պատերազմ ա այսօր Սուրբ Հոգին մեզ կոչ անում, որ մեղքի դեմ չպատերազմեցիք մինչև արյուն թափելու չափ, խնդրում եմ մի հատ առողջ դատենք, լավ պատերազմա, եկան սատանան եկավ, իմ հարցերը լուծեց, ինձ ճնշեց, խոնարացեց և ինձանից արյուն թափեց, և իմ ասպա տես հա, աշկդ վախացրեցի, ինչ ասեմ սրանից հետո դու կան ես, տես ես քեզ ինչ օրեկցեցի, քուրեր եղբայրներ, այս համարը շատ կներեք, որ կարողա 100 անգամ կարդացել եք, միլիոն անգամ, ես գտնում եմ, որ ինձանից շատերդ խելացի եք, կիրթ եք և դա այդպես անկեղծ եմ ասեմ, բայց այս համարը չի վերաբերվում նրան, որ մինչև արյուն թափելու չափ, արյունը թափի, այս համարը ասում ա, որ դու պետք է պատերազմես, որ քո դեմինի արյունը թափի, որ դու հաղթես, քուրեր եղբայրներ, եթե այստեղ պատերազմի մեջ եք մեզ, սպանեցին, սա պարտություն է, այդ մեղքի արյունը պիտի թափվի, քուրեր եղբայրներ, այդ սատանան գրվածը հակառակ կացեք և ինչ կանի նա, նա կփախչի, ես չպտի փախչեմ, քուրեր եղբայրներ, և այսօր մենք նրա համար ենք հավաքվել, որ չլսենք այն առասպելների, գիտեք հատուկ տեղեր կան, հատուկ հարուստ պետություններ կան, որ հատուկ կենտրոններ կան, հուզիչ պատմություններ են պատմում, ու ծրեմ են աշխարով մեկ ատամ եկեղեցներն, որի մեջ գոլ չկա, այդ պատմությունը ես էլ եմ շատ լսել, դուք էլ եք լսել, ապաստվում եք, հուզվում եք, բայց դուս եք գալու ձեր կյանքը չի փոխվում, ինչու, որովհետև դա առասպել է, դա Սուրբ Հոգու ներշնչանք չի, մեր Հովհաննես Թումանյանն էլ պակաս առասպելներ չունի, ավելավա նրանից կարթան, եթե ամերիկացի դետ առասպելը նստի, նսի ինքնեք է հուզվի մի կատին մեղը շուրն ու կատում, մի կարնիկ ասը այք ես բարան, ուրեմը ստեղից են այդ շուրն ու կատում իրա ճշտամի դարը, բայց առասպելա, մի մարդա գրել ա, ասեք մարդկան զբաղացել ա, իսկ որ միատ խորում, քրեր եղբայրներ, ու ամեն պատմություն,
Աստծուն չի։ Աստծունը օրիգինալ, փառք Հիսուս Քրիստոսի։ Աստծունը Սուրբ Հոգուց դրված է, ուրեր եղբարներ։ Աստծո պատմությունը կյանք է տալիս մեզ։ Հիմա այն մարդիկ, ովքեր պատերազմում են, նրանք կհասկանան նշանական պատերազմը։ Բայց այն մարդիկ, որ մինչև հիմա շատ կներեք եկեղեցում բեռ են դառնում, ոչ թե օգնով են դառնում, այդ մարդը չի պատերազմում, դրա համար է բեռ։ Հիմա մի հատ թագավոր իր տղուն այդ քաղաքը մի հատ իմաստուն մարդ հալամասմասրանից հետո այդ իմ տղաս պետք է գա թագավոր դառնա։ Ուղարկե մեզ իմաստուն մոտ, էլի թող սովորաստի, կրթի, դաստիարակի, ինձանից հետո, որ կարողանա այս ժողովուրդը ղեկավարի, վերջապես ինձ իմ հետնորդն է, թագավոր պիտի դառնա։ Ես իմաստունին կանչում եմ, ասպայս իմ տղաս եմ հանձնում, առավոտը թող գա քո մոտ, դու իրան իմաստուն սովորեցավ, կրթի, դաստիարակի, ասում է լավ, կանենք, ոնց որ հրամայել ես, ու երեխեն գնում է այդ, ուրեմն այդ իմաստունի տուն, երբ որ մտնում է տուն, այդ իմաստունը որոշակի բաներ ալամու, ամբողջ օրը ոչ մի բան չի տալի, ուտելու, խմելու, ու այսպես սոված գնում ասպա թագավորի մոտ իր տղեն, ասպա այս ուր ես ինձ ուղարկել, դաժան մարդա ոնց ջուր տվեց, ոնց հաց տվեց, ոչ մի բան չտվեց, ասպա, ասպա ոչինչ, ասպա, ես իր հետ կխոսամ, դու գնա, երբ որ երկրորդ օրն գնում, վերցնում է այս մարդուն ու փագում է, կալանավորում, առավոտ մի հատ մութ խուցի մեջ, այսպես փագում է, վերջ իրիկունը ասում է գնա տուն, այսպես ջղայնացած գնում է հորը բողոքը, ասում է ինչ այն օրը սոված էր թողում ես օրը կալանավորի, դուր ես ինձ ուղարկում, ի՞նչ դպրոցավորի ուղարկում ես, ասում է ոչինչ, ասում է ի՞նչ այ մաց հետ իմաստ, ես իր հետ կխոսամ, դու գնա դպրոց, եւ երրորդ օրն էլ գնում է, մի երկու հատ սիլա տալի, ասում է դե գնա տուն, այդ է բողոքեմ, թագավորը կանչում, ասում է չէ, ասում է ի՞նչ ա եղել, ոնց որ թե դու լավ չես, ասում է դու չգիտես ես ում տղեն ա, ասում է լավ գիտեմ, դու ուղարկել ես դպրոց իմաստուն սովորելու, լավ իմացի դե, վաղը մյուս օր ինքն ա թագավոր դառնալու, ես իրան սովա սպայեցի, որպես ինքը իմանա թե ինչ ա սովը, որ իրա մոտ գան, ինքը կարողանա կոնկրետ ճիշտ դատաստանան, ինքը սոված մնա, ես իրան կալանավորեմ, որ ինքը հասկանա, որ մարդկանց արդար դատաստանանի, սրա նրան իզուրտեղ իր աշայմա չկալանավորը, հիշի, որ ինչ անշակամ կալանավորը, ծեծել են, որ ինքը հասկանա ինչ ա ծեծը, որ ամբողջ կյանքում խեժ մարդկանց կողքին անի, արդար դատաստանանի, քուրեր եղբայրներ, այսօր արդարություն պիտի մենք անենք, փառք Հիսուս Քրիստոս, այս պատերազմ արդար պատերազմա, որ Հիսուս Քրիստոսը մեր մոտ ա բերել, փառք Հիսուս Քրիստոսին, հիմա արժես պատերազմի մեջ, մինչև արյուն թափելու չափ, որպես ինքը սատանան հեռանա, եւ այս հնարավոր է փառք Հիսուսին, հնարավոր է սա, բարեկամներ, շատ մարդիկ դեմ են կացել դրան, ու սատանան փախել է, սատանան պարտվել է, չի ասում սատանայի մասին, որ իրապես նա առյուծ է, Պետրոս ասում է առյուծի մը պես ա նա, փառք Հիսուսին, սանք տարբեր բաներ են, առյուծ ու առյուծի պես իրան առյուծի տեղ ա դրել, բայց ինքը իրականում առյուծ չի, փառք Հիսուսին, առյուծը դա Հուդայի ցեղի Հիսուս Քրիստոսն ա, փառք Աստծո, նրա մասին հետևյալն ա գրած, որ նա է Տերը Տերերի, թագավորը թագավորների, ուրեմն առասպելներ կան, որ ճշմարտությունը չի, բարեկամներ, պետք չի դանք մեր ջանը գոլ չենք գցելու, մեկ ա Սուրբ Հոգին ա գցելու, ուրեմն այսպիսի մի հատ պատմություն կա, իր հերը, իր տղեն, իր հորը հարուստ հեր ա ունենում, ասում ա իսմար, ասում ա մի հատ այս ամենավերջի արտադրության սպարծիրնի մեքենա առել ինձ համար, իր հեր աստվածավաղ մարդ հալամ, ասենք հոգևոր, եւ ես հայրը, ասում ա ոնց անեմ, ինչ անեմ, չի ուզում առնի, վերջը, ասում ա լավ, ասում ա սրան ես անակնկալ անեմ, ուրեմն երբ որ ավարտելուս ալեմ իրա դպրոցա, քոլեջա, չգիտեմ, ուրեմն մի հատ աստվածաշունչա վերցնեմ, ու ասում ա երբ որ կվերջացնի, այդ աստվածաշունչը այսպես փագած ուզում ա տա իրա երեխայի, վերջը երբ որ այդ օրը գալիս ա, իրա երեխան այսպես մեծ ակնկալությով գալիս ա հոր մոտ, ակնկալելով, որ իրա հայրը իրա սպորտային այդ մեքենան պետք ա որ որ է նվեր տա, և աստվածաշունչը տալիս է, ասում ա
ես քեզ տալիս եմ ամեն ինչ, ինչ որ ունեմ, բայց ամենաթանկ նվերը սրա մեջ ա պարունակում, վերցրա, եւ ես երեխեն աստվածաշունչը վերցնեմ մուննատ գալով այսպես, վերջը, ես երեխեն ոնց ալամ նեղվում ա իրա հորից, գնում առանձին աշխատանք, այսպես ճարամ իրա բան, ու ես հերը այսպես նեղվում, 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 մի օր էլ ասում են, որ հորը ինֆարկտ ախտամ ու մահանում, հիմա գալիս ենք բուն պատմությանը, տեսնենք ես ինչ պատմություն ա, որ խեղճերը ինֆարկտ ստացավ, մահացավ, երբ որ ես արդեն ես իրա տղան դառնում ա, ասենք մեծ բիզնեսմեն, մի օր ասմալագնամ, տենամ էդ ինչ աստվածաշունչ ա, որ իմ հայրը նվիրում ա, է, գնում այդ աստվածաշունչը բացում ա, մեկ է բացելուս մի հատ բան անգնեմ մեջցը, տեսնում ա, ինչ որ մի հատ մեքենայի բալանին էր, եվ ընդե գրած ալեմ, որ տղաս ասում ա, երբ որ ուշքի կգաս, քո մեքենան առած, ես ինձ սերվիզը մը կա, այդ քո սպորտային մեքենան այնտեղ ա, գնա ու վերցրա, հիմա ես երեխեն հուզվում ա, ես երեխեն արտասվում ա, հիմա գանք իրական տրամաբանությանը, լավ, ասենք տեսա իրական պատմություն ա, շատ հուզիս պատմություն ա, բայց ա սուտ պատմություն ա, քուրեր եղբաների հետ ինչ հեր ա, որ այդքան համբերություն ունի, աչու ասեմ, այդ տղա ջան, լմատ ակնոր դի, լմատ ավետարանը բացի լավ մի օր չի, երկու օր չի, այդ բալանիները, այդ աստվածաշնչի մեջ ա, այդ ինչի՞ չես բացեմ որ, առաջ 4 կոպեկ էր ավտոբուսի տոմսը, երբ որ մենք մեր ընկերներով ասենք իրար մար տոմս ենք անում, երբ որ իրար վիճում ենք, կռվում ենք, երեսով ենք տալի, ասում ենք այն օրը ես քո տոմս եմ առա, 4 կոպեկ անդամ են, երեխություն, բա 50-60 հազար դոլարանոց դու մեքենա ես առել, այդ ինչ համբերությունն ես, ով մարդ, որ դրա պատճառով քեզ ինֆարկտ ախպեմ ու դու մահանում ես, դու մեղ չես, քո երեխեն այդքան տանջ, Վասիկեն սրանք պատկերացնում ես, Աստված գաղտնի բան չի թողում, փառք Հիսուս Քրիստոսին, Իրանը բարեկամներ ազատ ա, տես հուզիչ պատմություններ կան, որ մեջը գոլ չկա, դա օգուտ չի բարեկամներ, Աստված գործում ա, շատ մաքուր ու պարզ, փառք Հիսուսին, չկա պաշխարություն, չկա փրկություն, վերջ բարեկամներ, չկա պատերազմ բարեկամներ, չկա հաղթություն, փառք Հիսուս Քրիստոսին, այսօր մենք բարեկամներ հավաքվել ենք նրա համար, որ ճիշտ դատենք, ես էլ եմ շատ բրոշուրներ կարդացել, շատ, բայց այդ բրոշուրները շատերի մեջ Աստծո միջամտությունը չկա, փառք Հիսուս Քրիստոսին, չկար, որովհետև դա մարդու գրած է, բայց սա Աստծո գրածն է, փառք Հիսուս Քրիստոսին, ուղղակի այս պատերազմը բարեկամներ մեզ տանում ա դեպի ուղիղ հավիտենական կյանք, մեկ նոր բաներ իրապես, նոր գեղեցիկ պատմություններ փնտրողներ լինենք, պատմությունը արդեն կա, փրկությունը արդեն կա, սա մեզ բավարար է, որ տանի երկնքի արքայություն բարեկամներ, մեր չի իրար այդ քարկոցը, երբ որ Դավիթը վերցրեց այդ քարերը, նա չվերցրեց, որ Իսրայելի որդիներին քարկոցի, այդ քարը Գողիաթի համար էր, փառք Հիսուսին, այդ քարը սատանայի համար է, քուրեր եղբայրներ, պատերազմի, Դավիթը հաղթեց, դու է պիտի հաղթես, փառք Տիրոջը, հավատա, դու հաղթող ես, Հիսուս ասեց, իմ հաղթությունը ես քեզ եմ տվել, ինչ պատերազմի մեջ ես, հիշի դու պիտի հաղթես, որտև քո Տերը քո հետ ա, փառք Հիսուսին, նա քեզ չի թողել, դժվար օրեր են, ֆինանսական խնդիր կա, առողջական խնդիր կա, ժամանակ կա դրան բարեկամ, դու պիտի հաղթես, որտև քո Տերը հաղթող է, ալելույա նրան, գրված ա մի հատ ձի կար, նրա վրա հեծնողը հաղթող էր, ու մի միայն հաղթելու էր գնում, փառք Տիրոջը, չկար ա դե պարտության մի բան բարեկամներ, եւ ասո եկեղեցին նրա համար է այսօր, որ գնա, հաղթի, փառավորվի Հիսուսը, եւ այս նեղությունները, դժվարությունները մեզ նկուն են արել, բայց վերջացնելուց առաջ ուզում եմ մի հատ երաս պատմեմ, որից հետո կաղոթենք, բարեկամներ, հիշեք, Տերը մեզ չի թողալու, փառք Հիսուսին, մենք ոչ կլինենք, թե ողջ չենք լինի, հիշեք, Տերը իր եկեղեցին չի թողալու, Տերը մեզ պահելու է ու Հայաստանը մինչև վերջ լինելու ա, բարեկամներ, ես անպատասխանատու զրույց չեմ անում, եղել ա ու կլինի, պատերազմը կլինի, սովել կլինի, հիվանդությունը կլինի, ամեն ինչ կլինի, բայց պիտի մնանք մենք, փառք Հիսուս Քրիստոսին, ուրեմն հետաքրիր երազ էստեղ իմ տղան Արենես, ուզում եմ պատմեմ, որից հետո կաղոթենք, ասում որ երեք մեր եղբայրներով ինչ-որ գործիք կար ձեռքներիս, քլունգի պես,
չգիտեմ ինչ հրամաններ, ինչ բարսանում էինք Արարած սարը։ Եվ ասում այս զարմանս, դե մենք գիտենք, որ Արարած սար դժվար է բարձր, ասում այսպես հեշտ բարձրացանք, հասանք Գագաթը, եվ ասում սկսեցինք փորել այդ ինչ-որ գործիք էր կրունգի պես, ու ասում հետաքրիրը նա էր, որ այդ բնականաբար այնտեղ ժայռ էր պետք է դժվար էր, բայց ասում անքան էր փխրած է, անքան փխրուն հող էր, ու ասում փորեցինք, փորեցինք և այնտեղ տեսանք խողովակներ, ասպա որ մի քանի անգամ տվեցինք այդ ջուր դուրս գցեց այդ խողովակից, ուրեմն մի հատ ասպա ջուրա բխամ Արարած սարից, ասպա բխամ, բխամ ու գալիս ասպա վախեցանք, ասինք այդտեղ մի հատ պայթյուն տեղ ունա, ու տեսանք որ դա լավ բան է, ուղիղ դեպի Հայաստան, ու մեկ էլ ասպա այնտեղ ձայներ ենք լսեն, որ Սևանի մակարդակը արդեն բարձրացել է, ջրերը լցվել են, ու ասպա ուրախ, ուրախ ասպա, ու զարմանս ու հերց սկսեցինք իջնել, մեկնությունը թողնում եմ ձեզ, Փառք Հիսուսին, բարեկամներ, Տերը մեր մակարդակը պիտի բարձրացնի, մի վախեցեք, Փառք Տիրոջը, ասպա մի վախեցեք, պստի քոտ, Հայրը հաճեցավ արքայությունը ձեզ տալ, բերեք ոտքի կայնենք, փառավորենք Հիսուսին, թերահավատորեն մի մոտենա, հավատն է հաղթություն, սիրելի օգի, հավատա, հավատա ու կտեսնես Տիրոջը Փառքը, հոգսդ մի գուցե մի քանի օրվա է, մի քանի օրվա թաղված է Ղազարոսի նման, բայց մի վախենա, Տեր ասմա, այդ խանգարող անհավատությունը դեն գլորի, այդ քարը դեն գլորի, քո Ղազարոսը հարություն կառնի Փառք Հիսուսին, հոգսդ պիտի տեսնես, պատասխանը կա, Տեր